Բագրատունիներ, հենց այս տոհմի արքաները կարողացան ոչ միայն վերականգնել հայոց պետականությունը, այլև ստեղծել բարգավաճ եւ ուժեղ պետություն։ Բագրատունիների իշխանության օրոք հիմնադրվեցին նոր մայրաքաղաքներ, հզոր բերդեր, հռչակավոր վանքեր ու եկեղեցիներ։ Այս շրջանի փառավոր գահակալների շարքում առանձնանում էր Աբբաս առաջին Բագրատունին։ Նրա գահակալության տարիներին Հայաստանը ոչ միայն վերածվեց տարածաշրջանային հզոր տերության, այլև ապրեց հոգևոր միասնության եւ շինարարական բարգավաճման մի ժամանակաշրջան, որի վկայությունը մինչև օրս կանգուն է Կարսի կենտրոնում։ Հայոց պատմության մեջ Աբբաս Բագրատունու գահակալությունը առանձնահատուկ տեղ է զբաղեցնում իր բազմաշերտ եւ բեղում գործնեությամբ։ Նա ոչ միայն ժառանգեց բաժանված ու ներքին մրցակցությամբ տառապող մի երկիր, այլև կարողացավ այն վերածել համախմբված եւ տարածաշրջանային ազդեցիկ տերության։ Այդ ժամանակ Հայաստանում գործնեություն էին ծավալում երկու այլ հայոց թագավորներ եւս՝ Գագիկ Արծրունին եւ Աշոտ Շապուհյան Բագրատունին։ Նրանց առկայությամբ Աբբասի տերակայությունը Հայաստանում առաջնային չէր։ Նման պայմաններում Աբբասը որդեգրեց հույժ խելամիտ քաղաքականություն։ Աստիճանաբար համախմբելով ուժերը նա կարողացավ սկզբում տիրել Աշոտ Շապուհյանի տիրույթներին, իսկ այնուհետև հավասարակշիռ հարաբերություններ հաստատել Գագիկ Արծրունու հետ։ Վերջինիս մահից հետո Աբբասը մնաց որպես հայոց թագավորի տիտղոսը կրող միակ գահակալ։ Աբբասին աստիճանաբար հաջողվեց գերակա հասնել Հայաստանում, միավորել ուժերը եւ հայոց թագավորությունը վերստին դարձնել տարածաշրջանային ամենահզոր պետություններից մեկը։ Արքա դառնալուց հետո նրա կատարած կարևոր գործերից մեկը նոր թագավորանիստ ընտրելն էր։ Աբբասը կանգ առավ Կարսի վրա, որը դեռևս 9-րդ տարի վերջին վերածվել էր քաղաքի միջնաբերդով ու արվարձաններով։ Աբբասը Կարսը հռչակեց թագավորանիստ։ Անանյա Մոկացին այն անվանում էր թագավորանիստ Շահաստան։ Արքայի հրամանով 930 թվականին կառուցվեց կաթողիկե Սուրբ Առաքելոց եկեղեցին, որպես նորակերտ մայր տաճար, որ պիտի խորհրդանշեր Հայաստանի հզորությունը եւ հոգեվոր պայծառությունը։ Շինարարությունն ավարտվեց 942 թվականին։ Մայրաքաղաքի սրտում վեր խոյացող վեհաշուկ տաճարը պիտի տպավորեր հպատակներին ու սարսափ պատճառեր թշնամիներին։ Աբբասի գահակալության շրջանը նշանավոր էր նաև նրանով, որ հայոց թագավորը զբաղվեց նաև հայության հոգևոր դավանանքային միասնության խնդիրներով։ Աջակցելով հայոց կաթողիկոսին Աբբասը կարողացավ հաղթահարել երկպառակտությունը եւ արմատախիլ անել քաղաքետոնականությունը Հայաստանում։ Թագավորի նոր կարգավիճակը զգալիորեն ամրապնդվեց, երբ 943 թվականին Գուրգետի ափին հայոց բանակը Աբբասի գլխավորությամբ գլխովին ջախջախեց քրիստոնյա այսր Կովկասում հայոց թագավորության գլխավոր հակառակորդին, հզորության գագաթնակետին գտնվող Աբխազաց թագավորության զորքերին։ 920-ից 30-ական թվականներին Աբխազաց թագավորությունը լայն գործունեություն էր ծավալում այսր Կովկասի քաղաքետոնական երկրների միավորման ուղղությամբ։ Ըստ ասողիկի տեղեկության, ամբարտավան ու հպարտ աբխազաց իշխան Բերը անթիվ բազմությամբ հասավ Գուրգետի ափին, ցանկանալով ամայի դարձնել Հայաստանը։ Նա դեսպան ուղարկեց Աբբաս թագավորին, պահանջելով, որ թագավորը իրեն նվիրաբերի հայոց եկեղեցիները, հրաժարվելով Սուրբ Գրիգորի ուղղափառ հավատից, քանի որ ինքը եկել էր հաստատելու քաղաքետոնի կանոնները։ Թշնամին սպառնում էր քաղաքետոնական ծեսով օծել Կարսի նորակառույց Սուրբ Առաքելոց եկեղեցին։ Աբբասը լսելով այդ ուղերձը հավաքեց հայոց զորքերը եւ շարժվեց դեպի Գուրգետի ափը, դեմարդեմ բանակ դնելու Բերին։ Երկու կողմերի զորքերը օր ու գիշեր միմյանց վրա էին հարձակվում։ Աբբասը հայոց զորքը անձամբ գրոհի տարավ։ Հայոց զորքը քաջաբար հետապնդեց նրանց։ Շատերին սրի մատնեց, նրանց բանակները ավեր առավ եւ գերի վերցրեց ամբարտավան Բերին։ Բերելով նրան Կարս քաղաք, Աբբաս արքան ցուցադրեց կառուցած իր տաճարը Բերին եւ ասաց. «Տես այս գեղեցիկ եկեղեցին, որովհետեւ այլևս չես տեսնելու», եւ հրամայեց կուրացնել նրան։ Դրանից հետո աբխազները խաղաղություն կնքեցին հայերի հետ, երդվելով այլևս չհարձակվել։ Հայկական բանակը սկզբում 943 թվականին ջախջախիչ պարտության մատնեց աբխազաց զորքին, իսկ այնուհետև հայոց թագավորը վերացրեց ձևական կախությունը Ատրպատականի տիրակալ Մարզուբան իբն Մուհամմադից։ Աբբասին աստիճանաբար հաջողվեց գերակա դիրքի հասնել Հայաստանում, միավորել ուժերը եւ հայոց թագավորությունը վերստին դարձնել տարածաշրջանի ամենահզոր պետություններից մեկը։ Նշված առումներով Աբբասը Աշոտ Երկաթի գործի իսկական շարունակողն էր։ Աշոտ Երկաթին հաջողվել էր երկարամյա պատերազմների արդյունքում Հայաստանը մաքրել թշնամիներից, իսկ Աբբասին վիճակվեց միավորել մասնատված երկիր եւ այն մեծապես հզորացնել։ Այդ հաջողությունների պատճառով նա հայոց պատմության մեջ մտավ որպես հաղթական գահակալ։ Գագիկ Արծրունու մահից հետո հնարավոր դարձավ այրարատ վերադարձնել կաթողիկոսանիստը։
Հայոց հայրապետի վերադարձը նպաստեց երկրի հոգևոր միասնության ամրապնդմանը։ Երկրի հոգևոր իշխանության կենտրոնի տեղափոխումն այրարատ միտված էր մեծապես բարձրացնելու Գագիկ Արձուժնումահից հետո միակ հայոց թագավոր Աբբասի հեղինակությունը։ Քաղաքետոնականության դեմ պայքարի եւ երկրի հոգևոր դավանանքային միասնության վերականգնմանը զուգընթաց Աբբասը քայլեր ձեռնարկեց հայոց եկեղեցու դիրքի ամրապնդման ուղղությամբ։ Նրա հրամանով երկրի տարբեր կողմերում կառուցվում էին նորանոր եկեղեցիներ, որոնցից մեկն էլ հիմնվեց Անիի միջնաբերդից դուրս, զարկ տալով ապակա մայրաքաղաքի ընդարձակմանը։ Նման ծավալուն գործնեության պայմաններում Աբբասն իրավամբ հռչակվեց որպես հաղթական եւ շինարար թագավոր։ Ամփոփելով կարելի է ասել, որ Աբբաս առաջին Բագրատունու կահակալությունը հայոց պատմության մեջ մնաց որպես կայունության եւ հաղթանակների ժամանակաշրջան։ Նրա խելամիտ քաղաքականությունը, հոգևոր միասնության ամրապնդման գործը, շինարարական մեծածավալ ծրագրերը եւ ռազմական փառահեղ հաղթանակները ոչ միայն վերափոխեցին Հայաստանը, այլև ապահովեցին նրա տերության հեղինակությունն ու ազդեցությունը տարածաշրջանում։ Աբբաս թագավորի առանձնահատուկ առաքելություններից էր նաև հայոց եկեղեցու պաշտպանություն եւ նրա դիրքերի ամրապնդումը։ Նա վճռականորեն պայքարեց քաղաքետոնականության տարածման դեմ, որը սպառնում էր կործանել հայության հոգևոր ինքնությունը։ Թագավորը սատարեց հայոց կաթողիկոսին, վերականգնելով հոգևոր միասնականությունը, վարմատախիլանելով օտար եկեղեցական ազդեցությունները։ Աբբասի ջանքերով հայոց եկեղեցին ոչ միայն պահպանեց ինքնուրույնությունը, այլև վերածվեց ազգային միասնության ամուր հենասյունի։ Այս ամենի շնորհիվ Աբբաս Բագրատունին մնաց պատմության մեջ որպես հաղթական ու շինարար արքա, որը կարողացավ միավորել երկիրը եւ ամրապնդել նրա հոգևոր ու քաղաքական հիմքերը, ապահովելով հետագա տարիների համար հզոր պետականություն ու անսասան հավատքի ժառանգություն։ Չմոռանաք հավանել այս տեսանյութը եւ բաժանորդագրվել ալիքին։